Հուլիսի 8-ին Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած երգիչ Անդրեն նշում էր ծննդյան տարեդարձը։ Star News-ն արդեն այդ մասին հայտնել է։ Անդրեն այդ օրը Միացյալ Նահանգներում համերգ էր ունեցել, որից մի քանի հրապարակում է արել հայտնելով, որ օրը իրոք ստացված ու հրաշալի անցել։ Հրաշալի ու անմոռանալի ծննդյան օր եմ ունեցել բեմում իմ ջերմ հանդիսատեսի հետ։ Շնորհակալություն, հոլովակին կից, գրել էր Անդրեն։ Ետնաբեմից հրապարակում էր արել նաև Անդրեի կինը, երգչուհի Անի Հոհանյանը։ «Քո ձայնը, երաժշտությունը ու լույս», գրել էր Անին Անդրեի մասին։ Նշենք նաև, որ ծննդյան օրվա արթիվ Անդրեն նաև լուսանկար էր հրապարակել, որին կից գրել էր հետևյալը. «Ծնունդս շնորհավոր, հաղթող տեսակը ծնվում և ամեն Աստծո օր պայքարում է ապրելու, սիրելու և ներվելու համար. Շնորհակալ եմ Աստծուց, որ պարգևել է ինձ կյանք, շնորհակալ եմ հրաշք ընտանիքիս ամեն ինչի համար, շնորհակալ եմ իմ սիրելի հանդիսատեսին, որ միշտ իմ կողքին եք, շնորհակալ եմ բոլոր այն անծանոթ մարդկանց ու հարազատներիս և ընկերներիս, որ անկեղծ ուրախանում և տխրում եք ինձ հետ միասին, և իմ կյանքը լցնում և հետաքրքիր եք դարձնում ձեր ներկայությամբ, շնորհակալ եմ», գրել էր Անդրեն։ Առաջարկում ենք դիտել նաև հրապարակված բացառիկ հոլովակները։ Իմ սերը քեզ, իմ սերը քեզ, թվեր փոխտար։